1885 թվականի հունվարի 28-ին, 5 տոմարով փետրվարի 9-ին, Ջավախ աշխարում Սուքյաս քահանադեր Գրիգորյանի ընտանիքում է ծնվել մեծանուն բանաստեղծ հայ պոեզիայի արքա Վահան Տերյանը։ Նրա ստեղծագործական ուղին ու մտավորական կյանքը ձգվեց շատ կարճ, սակայն նրա թողած գրական հարուստ ժառանգությունը չի թողնում անուշադրության կենտրոնում ոչ ծննդավայր Գանձան ու ոչ էլ իր փառավոր անունը։ Այսօր նրա բնության ու սիրո լիրիկան հնչում է ամենտեղ, ու հարազատ գյուղը հյուրընկալում է բազմաթիվ մարդկանց աշխարհի տարբեր ծայրերից։ Տերյանը հայ անաղարտ լեզուն պահած, անաղարտ լեզուն վերհանած այն բանաստեղծն է, որից պետք է բոլոր երիտասարդները սովորեն հայերեն գեղեցիկ խոսել, և դրա համար պետք է, որ և աշակերտները, և երիտասարդները մեծերը իհարկե կարդացել են, բայց հերթը դպրոցականներին և երիտասարդներին է, որ կարդան Տերյանին, սովորեն նրա բանաստեղծությունները, սովորեն նրա սիրո պես սիրել, նրա պես հայրենիք սիրել, նրա պես բնություն սիրել, նրա պես խոսել, և մեր լեզուն, մեր գեղեցիկ հայերենը անաղարտ ներկայացնել բոլոր տեղերում, որպեսզի ոչ մի տեղ սխալ չխոսեն, որպեսզի ոչ մի տեղ իրենց էությունը ցույց տան Տերյանի բանաստեղծությունների միջոցով, ցույց տան հայ ժողովրդի ոգին, ցույց տան հայ ժողովրդի լեզվի գեղեցկությունը, ցույց տան նրա բնության գեղեցկությունը, և վերհանեն նորից Տերյանին, որպեսզի միշտ աշխարը գիտենա, որ Ջավախ աշխարը մի պարծանք ունի, որը կոչվում է Տերյան, որը հայոց աշխարի պարծանքն է, և Ջավախը պետք է ներկայացնի ամբողջ աշխարին, որ գիտենա, որ այդպիսի դասական գոյություն ունի, որ այդպես գեղեցիկ գրող բանաստեղծ ենք ունեցել, և պարծենանք նրանով և մենք, և հայ ժողովուրդը։ Երիտասարդ սերունդը բավականին կարդում են, իհարկե աշակերտները անպայման են կարդում, երբ արդեն դասերը հասնում են նրան, որ Տերյան են ասում, այդ ժամանակ կարդում են, և տեսնելով Տերյանի բանաստեղծությունների գեղեցկությունը շատ են հետաքրքրվում, և պետք է, որ դա շարունակվի անպայման, միայն այդ դասերի ընթացքում չկարդան, այլ ամբողջ կյանքում իրենց հետ, իրենց սրտում պահեն Տերյանին, նրա բանաստեղծությունները, նրա գեղեցիկ խոհերը, նրա գեղեցիկ մտքերը, և շարունակեն և փոխանցեն սերունդից սերունդ։ Նրա ստեղծագործական ուղին ու մտավորական կյանքը ձգվեց շատ կարճ, սակայն նրա թողած գրական հարուստ ժառանգությունը չի թողնում անուշադրության կենտրոնում ոչ ծննդավայր Գանձան ու ոչ էլ իր փառավոր անունը։ Տերյանը մեր մեծերից մեկն է, որը մեր հայ գրականության մեջը լիքը արժեքներ է թողել, որոնցից մենք մեր հայ ժողովուրդը շատ-շատ օգտվում է։ Օրինակ ես իր երկրից շատ եմ երգում, երկրից մեկ է էստոնականը, երբ կհոգնես, կգազազես աշխարհից, այդ խոսքերը ինչ ասես ասում են։ Դրա համար էլ մենք Տերյանին շատ ենք սիրում, որպես մեր մեծերից մեկը, որպես մեր, չասեմ ամենա, բայց ամենա բանաստեղծներից մեկն է։ Երբ կհոգնես, կգազազես… Այսօր նրա բնության ու սիրո լիրիկան հնչում է ամենտեղ, ու հարազատ գյուղը հյուրընկալում է բազմաթիվ մարդկանց աշխարհի տարբեր ծայրերից։ Սիրտես միայն քեզնով է շնչում, սակայն դարձիր, վերադարձիր դու նորից։
Միայ քեզ նովեր շնչում, սակայն դարձիր, վերադարձիր, դու